Ռաֆայել Քոթանջյանի մահվան կապակցությամբ ստեղծվել է հուղարկավորության հանձնաժողով։ 2022 թվականի հունիսի 13-ին 79 տարեկանում կյանքից հեռացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից հայտնում են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ ստեղծվել է Ռաֆայել Քոթանջյանի հուղարկավորության կազմակերպման հանձնաժողով։ Ռաֆայել Քոթանջյանի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա սույն թվականի հունիսի 15-ին ժամը 17:30-ից 20:00 Կոնդի Սուրբ Հովհաննես Կարապետ եկեղեցում, վերջին հրաժեշտը հունիսի 16-ին ժամը 11:00-ից 13:00 Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնից։ Ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացրել էինք, այսօր կյանքից հեռացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, ռեժիսոր Ռաֆայել Քոթանջյանը։ Տարիներ շարունակ արտիստը ստեղծել է անկրկնելի կերպարներ, վայելում էր հանդիսատեսի սերն ու մեծ ժողովրդականությունը։ Սուտ է, որ դերասանը չի զգում լավ խաղաց թե վատ, նա միշտ էլ զգում է դա, ասել է դերասանը։ Ես շնորհակալ եմ ճակատագրին, որ ինչ-որ խաղացել եմ մինչև հիմա, չբավարարված չեմ եղել ոչ մի անգամ։ Նշանակում է կամ հանդիսատեսն իսկապես լավն է եղել, կամ ես էլ լավն եմ եղել։ Այսինքն այդ համադրությունը ճիշտ է եղել, երկու հանդիպումը միանգամից ճիշտ տեղին է եղել և ոչ մի բան չի խանգարել։ Երբեմն կարող է մարդ հանդիպման ցանկություն ունենա և այդ հանդիպումը չկայանա ինչ-ինչ պատճառով, բայց իմ հանդիպումը հանդիսատեսի հետ միշտ կայանում է։ Հաճախ անդրադարձել եմ անցած իմ կյանքին և միշտ նորից եկել եմ այն եզրակացությանը, որ որ ճանապարհն էլ ես ընտրեի 5, 7 կամ 17 տարեկան հասակում, անխուսափելիորեն պիտի անցնեի այն բոլոր կետերը, որոնցով անցել եմ։ Եթե ես հաջողություն ունեմ կինոյում, պատճառն այն է, որ տեսախցիկն ինձ համար խաղընկեր է։ Ես երբեք տեսախցիկը որպես գործիք չեմ ընդունել, միշտ հաղորդակցվել եմ հետը, այդ զգացողությունն իմ մեջ կա։ Ոչ մի նշանակություն չունի ես թատրոնում եմ, թե կինոյում, երկու տեղում էլ ապրում եմ իմ կերպարը։ Երբեմն ինձ հարց եմ տալիս, եթե ուրիշ կերպ դասավորվեր իմ կյանքը, ոչ մի բանի համար ափսոսանք չունեմ, այն եմ արել, ինչ պիտի անեի, ուրիշ կերպ չէի կարող ապրել։ Կարծում եմ, որ եթե մինչև հիմա կա հանդիսատես, որն ընդունում է Ռաֆայել Քոթանջյանին որպես դերասան, թեև կարող է ինչ-որ բաներից դժգոհ լինի, բավարարված չլինի, պիտի իմանա մի բան՝ ես արել եմ այն, ինչ գտել եմ, որ ճիշտ է։ Երբեք չեմ արել այն, ինչը գտել եմ, որ սխալ է ու չպիտի անեի։ Ես արել եմ միայն այն, ինչ գտել եմ, որ ամենաճիշտն է։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր դեր, որ գալիս է քո կյանք, պատահական չի գալիս, դրա համար կան նախապայմաններ, և եթե կա կանխամտածված ինչ-որ բան, դու տարբերակ չունես դրանից հրաժարվելու։ Լրագրողի այն հարցին, թե հաճախ եմ նկատում, թե որքան են ձեզ մոտենում, շնորհակալական խոսքեր ասում, լուսանկարվում, երբևէ չեք խուսափել հանրությունից, նա պատասխանել է. Դեպքեր կան, որոնք ինձ համար ավելի կարևոր են և ավելի շատ են ստիպում սիրել ժողովրդին։ Օրինակ, այդ դաժան տարիները, երբ ամեն բան գտնելը խնդիր էր, անգամ հացը, շինանյութ, բնականաբար չկար։ Ինձ էլ ընդամենը կես դույլ գաչ, թե ցեմենտ էր պետք։ Ես էլ իրականում ճարելու հարցում շուստրի չեմ, ծանոթներիցս մեկին ասացի, զարմացավ, ասաց հենց տանս հարևանությամբ շինարարություն է ընթանում, ինչու չեն վերցնում։ Եվ իսկապես մտածեցի, չնչին բաժնի մասին է խոսքը, և մի օր այդ շինարարական տարածքի կողքով անցնելիս ցանկացա կես դույլ ցեմենտ վերցնել, ձայն տվեցի, ոչ ոք չարձագանքեց, ես էլ մտածեցի կես դույլի եղածն ինչ է, չնչին բան։ Այն պահին, երբ մեկ բուռ ցեմենտ էի վերցնում, մեկ էլ մարդ եկավ և սկսեց բղավել, ասելով, որ դրան ահռելի փող է տվել և այդպես շարունակ։ Ինձ շատ վատ զգացի, այնպիսի տպավորություն էր, որ ինձ գողության վրա բռնացրել են։ Ներողություն խնդրեցի, հետ լցրեցի և վերադարձա տուն։ Մեկ էլ դռան թակոց լսեցի, տեսնեմ մի 10 երեխա, մեկի ձեռքին դույլ, մյուսի ձեռքին տոպրակ, արկղ։ Հարցրի՝ ինչ է, պատասխանեցին, որ իմ գնալուց հետո բղավող պարոնն իմացել է ես ով եմ և ցանկացել է այդ կերպ ներողություն խնդրել իր անտեղի զայրույթի համար։ Հիմա հիշում եմ այդ երեխաներին, հրուշակեղենը, որ բաժանեցի նրանց։ Պատասխանելով ձեր հարցին, չէ՞ որ այդ ժողովրդի երեխաներն էին, որ բերեցին ինձ այդ ավազը։ Այդ երեխաներին դաստիարակողը ժողովուրդն է, այն ժողովուրդը, որին ես սիրում եմ և հարգում։